Կրթության ոլորտի լիազոր մարմինը տարի սկզբից հաստատեց ուսուցիչների կամավոր ատեստավորման փորձնական ծրագիրը, որն իրականացվելու է մասնագիտական գիտելիքների ու հմտությունների թեստավորմամբ։ 80 եւ ավելի միավոր հավաքած մանկավարժների աշխատավարձը նոյեմբերից կբարձրանա 30-ից 50%-ով։ Կամավոր ատեստավորումը նպատակ ունի խրախուսելու այն մասնագետներին, ովքեր լավ տիրապետում են իրենց առարկային եւ կարող են իրենց գիտելիքների շնորհիվ բարձրացնել իրենց աշխատավարձը։ Մայիսի 31-ին լրացավ կամավոր ատեստավորման հայտագրման վերջնաժամկետը, չնայած սպասումներին դիմողների թիվը շատ քիչ էր։ Դիմեցին 1300 հոգի, մենք իհարկե ավելին էինք սպասում, բայց առաջի քայլն էր, ուսուցիչները մի քիչ ապաղեցին։ Երբ ավելի քան 35,000 ուսուցչի ընդամենը շուրջ 4%-ն է դիմում կամավոր ատեստավորման գործընթացին, սա խոսում է երկու բանի մասին. նախ, ուսուցիչներին վախեցնում է գործընթացի անորոշությունը, երկրորդ, նրանց մեծ մասը չունի վստահություն պատասխանատուների նկատմամբ։ Որտեղ թափանցիկ չէ։ Օրինակ, եթե քաղաքացիական ծառայող է ուզում դառնալ մարդը, ին տալիս են հարցաշար, ինքը հարցաշարով գալիս է։ Այս դեպքում իրենց ասում են, որ եկեք տեսնենք։ Այս տարի ծրագրին կարող էին մասնակցել 7-ից 12-րդ դասարաններում որոշ առարկաներ դասավանդողները, թիվ 181 դպրոցից կամավոր ատեստավորման համար դիմել է 6 ուսուցիչ։ Քանի որ առաջի անգամ էր կամավոր ատեստավորում ուսուցիչների, մեծամասնության մոտ մտավախություն կար, որ ծանոթ չեն կարգին, հարցաշարին եւ այլն, հետո քիչ սկզբում էր դա, հետո արդեն իրենք քիչ-քիչ սկսեցին ընդգրկվել, կային համարձակներ, ովքեր որոշեցին, որ պետք է մասնակցեն։ Մտածում էի, գնալ թե չգնալ, քանի որ այսպես կարծիքները բազմազան են, մի քիչ վախեցնող, բայց որոշեցի սեփական փորձով համոզվել, հասկանալ ի վերջո ինչ են ուզում ուսուցչից, ինչ են պահանջում, ինչը չի գոհացնում։ Նախ ապացուցված է, որ դա առանձնապես կրթության համակարգի որակի վրա չի ազդում։ Այսինքն այս համակարգից ընդամենը շահում են այն ուսուցիչները, որոնք այդ 30 կամ 50% հավելավճարը կստանան։ Հաջորդ խնդիրն այն է, որ միայն ուսուցչի ակադեմիական գիտելիքները ստուգելը բավարար չէ համոզվելու, որ դրանք կարողանում է մատուցել սաներին։ Հնարավոր է մի ուսուցիչ, որը շատ լավ տիրապետում է իր առարկան, բայց դասանում չի կարողանում երեխաների հետ աշխատել, ինքը կգա 90-ից բարձրը կհավաքի եւ 50%-ը կստանա։ Հիմա ինչա ստանալու սրանից երեխան։ Ոչ մի բան։ Վերականգնվելու են նաև մանկավարժների պարտադիր ատեսավորումներն ու դրանց նախորդող պարտադիր վերապատրաստումները, որոնք 2019-ից չէին իրականացվում Կրթության ազգային ինստիտուտի լուծարման եւ դրա այլընտրանքի բացակայության պատճառով։ Մինչդեռ հանրակրթության մասին օրենքով յուրաքանչյուր ուսուցչի 5 տարին մեկ պարտադիր ատեսավորման պահանջը դարձյալ պարտադիր է, որը փաստորեն խախտվել է հենց ոլորտի պատասխանատուների մեղքով։ Այդպիսի խնդիր եղել է, այսինքն լրացել է ուսուցչի ժամկետը, օրինակ 5 տարին լրացել է եւ նախարարությունը չի առաջարկել նոր վերապատրաստում։ Եվ դա, ասենք, օրինակ մի շարք ուսուցիչների խանգարել է, որպեսզի իրենք տարակարգ ստանան, որովհետև այդ վերապատրաստումը նախարարության մեղքով չի եղել։ Այս տարվա նորամուծություններից մեկն էլ պարտադիր վերապատրաստման ազատականացումն է։ Մինչև լուծարումը ատեստավորվող ուսուցիչների վերապատրաստման զբաղվում էր Կրթության ազգային ինստիտուտը։ Առաջիկայում ուսուցիչներին կվերապատրաստի 4 տասնյակից ավելի կազմակերպություն, դրանք ընդամենը վերջերս ԿԳՄՍ նախարարի հրամանով երաշխավորվել են։ Բավականին լուրջ մրցակցություն է ձևավորվել, կազմակերպությունները ակտիվ մասնակցում են, ընդ որում այդ կազմակերպությունների մեջ կան նաև ուսումնական հաստատություններ, դպրոցներ եւ համալսարաններ, որը շատ կարեւոր է, որովհետեւ ձևավորվում է որոշակի մասնագետների խումբ, որոնք հետագայում նաև կլինեն կրթության մեջ փորձագետներ։ Մի կողմից լավ է այս պրոցեսի ազատականացումը, բայց մյուս կողմից կա ռիսկ, որ այս ամեն ինչը, ասենք, դառնալու է անվերահսկելի, անկառավարելի։ Ցանկում մոտավորապես, եթե չեմ սխալվում, 42 կազմակերպություններ, ՍՊ-ներ, ՀԿ-ներ եւ այլն գտնում են, որ պետք է ուսուցիչների վերապատրաստմամբ զբաղվեն պետական կրթական հաստատությունները։ Ճիշտ կլիներ նախարարությունը ամբողջ հանրապետությունից ընտրեր 50 բարձրակարգ մասնագետներ մարզերից, Երևանից, որոնք ամբողջությամբ իրենք կանեին եւ իրենց հիմնական աշխատանքը դա կլիներ։ Պարզվում է, այս համակարգը ներդնելով պատասխանատուներն առաջնորդվել են նորը լավ մոռացված 5-ը խորհրդային սկզբունքով։ Այս համակարգը էլի է կիրառվել Հայաստանում եւ բավական վատ արդյունքներ է ունեցել մի քանի տարի առաջ։ Պատմական գիտությունների տեխնացու դոցենտ երկրորդ կարգի վորակավորված ուսուցիչ Լիլիթ Մակարյանը նշում է, որ անհանգստացած է հատկապես վերապատրաստման գործընթացում ներգրաված տարբեր ՀԿ-ների առկայությամբ։ Այդ կասկածելի ՀԿ-ների
սպաների հետևում մենք չգիտենք թե ովքեր են կանգնած, որ երկրներից են ֆինանսավորվում, ինչ նպատակներ են հետապնդում, որը անմիջապես նրանց իրականացրած այդ ծրագրերը մտնելու է դպրոց այդ քարոշությունը։ Պատմաբանի ուշադրությունից չի վրիպել այս ցանկներ արված երիտասարդ պատմագետների ասոցիացիան, որի շուրջ նախորդ տարի մեծ աղմուկ բարձրացավ պատմության առարկայական չափորոշիչների մշակման պատճառով։ Կազմակերպությունն իրականացնելու է ոչ միայն պատմության և հարակից առարկաների, այլև ֆիզիկայի, քիմիայի, ընդհուպ տեխնոլոգիայի ուսուցիչների վերապատրաստումը։ Այսպես հումորով նաև ես իմ շրջապատում նշում եմ, որ մնացել է պատմաբաները վիրահատություն կատարեն, ի վերջո կա մասնագիտական բարոյականության հարց է դեր, եթե անունը արդեն ինքը նեղ մասնագիտական կազմակերպություն է, ինչպես կարող է քիմիա, ֆիզիկա, մաթեմատիկա վերապատրաստել։ Զրուցակիցս հասարակական այս կազմակերպության մասնակցությունն առավել վտանգավոր է համարում այն պարզ պատճառով, որ երիտասարդ պատմագետների ասոցիացիան դրամաշնոր է ստացել Թուրքիայի պատմություն հիմնադրամից պատմության ուսուցման այլընտրանքային չափորոշիչների մշակում Հայաստանում և Թուրքիայում ծրագրի շրջանակում։ Նպատակն, ինչպես նշված է ծրագրում, Հայաստանի և Թուրքիայի պատմաբանների ու մանկավարժների երկխոսության ու ցանցի խթանման միջոցով մարտահրավեր նետելն է թշնամու կերպարին ու պատմական ներկայիս գործընթացներին։ Տվյալ կազմակերպությունը հեղինակել է նաև պատմության ուսուցումը Թուրքիայի և Հայաստանի դպրոցներում քննադատություն և այլընտրանքներ էլեկտրոնային գիրքը, հրատարակված աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին ծրագրի շրջանակում։ Հիմա եթե այս կազմակերպությունը ունի դրամաշնոր թուրքերի հետ համագործակցած, որի նպատակը թշնամու կերպարի վերափոխումն է, ով կարող է երաշխավորել, որ այդ նույն ուսուցիչները, ասենք դասարաններում, լսարանային պայմաններում հայրենասիրական քարոշչություն կկատարեն։ Պատմաբանը մեր ազգային պետականության հիմնախնդիրներով մտահոգ մանկավարժներին հորդորում է վերապատրաստվել պետական հաստատությունների առաջարկած ծրագրերով ապա ազգային քարոշչությունից զերծ մնալու համար։ Սոնա Դանիելյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։